Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն։ Տիկին դատախազի վերջին ժամանակներս անհանգ ստացնող ծավալների են հասնում այդ կիբերհանցագործությունները, որոնց հետևանքով մասնավորապես քաղաքացիները գործունում են իրենց խնայողությունները բանկային համակարգում։ Խնդրում եմ պատասխանեք հետևյալ հարցերին. ինչ վիճակ է այդտեղ այդ հանցագործների բացահայտման իմաստով եւ նաեւ կանխարգելման իմաստով եւ նաեւ քաղաքացիները, որոնք դրանց արդյունքում դժվար են ուղղակի գործել իրենց խնայողությունների ամբողջությամբ կամ մի մասը, փոխհատուցում նախատեսվում է, եթե դուք տիրապետում եք իհարկե այս ինֆորմացիային, թե ոչ։ Շնորհակալություն։ Մեր հաղորդման մեջ առանձին հատված է նախատեսված, որը վերաբերում է հենց ձեր հարցի պատասխանին։ Մենք 25 թվականի ընթացքում ունենք մի շարք դեպքեր, երբ վերահսկողական թույլ մեխանիզմների առկայության պատճառով, մասնավորապես մի շարք բանկերում, անձինք զրկվել են իրենց դրամական միջոցներից, եւ եթե կհիշեք, այդ անձինք նաեւ իրենց բողոքի ձայնն էին բարձրացնում կենտրոնական բանկի դիմաց եւ գլխավոր դատախազության շենքի դիմաց եւ շատ ողջամիտ փաստարկներ էին ներկայացնում, որ իրենք օրինակ ժամանակին հնարավորություն չեն ունեցել վարկ ստանալու, բայց ինչ որ մեքենայությունների պատճառով, այդ թվում թվային գործիքների ոչ պատշաճ պաշտպանվածության պատճառով այլ անձինք կարողացել են իրենց անուններով վարկեր ձևակերպել եւ ինչն ամենակարևորն է, այս անձինք որևէ ազդեցություն չեն ունեցել, այսինքն որևէ տվյալ որևէ մեկին չէին փոխանցել, որևէ հղումով չէին գնացել եւ այս հանգամանքը հաշվի առնելով ես միջնորդագիր եմ ուղարկել կենտրոնական բանկի նախագահին եւ բացի այդ մի քանի անգամ քննարկումներ ենք ունեցել բանկերի միության հետ եւ այս բոլոր վարույթներով տուժողներ են ճանաչվել բանկերը, չնայած բանկային համակարգը սրա հետ համաձայն չէր, իրենք պնդում էին, որ այս առումով իրենք տուժող չեն, իրենք միևնույնն է պետք է այդ վարկային միջոցների տրամադրման արդյունքում կարողանային իրենց եկամուտները գեներացնեն, բայց իրավապահ մարմինը այլ կարծիքի էր եւ այս քաղաքացիների իրավունքների պաշտպանության նկատառումներից ելնելով մենք բանկերին միջնորդագրեր ուղարկեցինք, պահանջելով, որպեսզի իրենց անվտանգության սիստեմները կարգի բերեն եւ դրա արդյունքով մի քանի ամիս հետո բոլոր այն անվտանգության խոցելի կետերը, որոնք կային այս բանկերում, կարծես թե վերացվեցին, առնվազն գոնե մեզ էլ չի հանդիպել նմանատիպ սխեմայով կատարված մեքենայություն կամ խարդախություն, իսկ մնացած բոլոր դեպքերը, որոնց մասին դուք եք նշում, ցավոք սրտի քաղաքացիների ոչ պատշաճ թվային գրագիտության պատճառով է, քանի որ իրենք են տրամադրում որոշակի կոդեր, որոշակի հղումներով անցումներ են կատարում։ Այս հարցի լուծումը մասնակի է կախված բանկերից։ Մենք միջնորդագրի մեջ նաև առաջարկել ենք բանկերին, որպեսզի լրացուցիչ աշխատակիցներ ունենան, ովքեր լրացուցիչ հեռախոսազանգերով կկարողանան օրինակ ճշտումներ կատարել տրանզակցիաների հետ կապված, բայց դե պարզ է, որ բոլոր տրանզակցիաների պայմաններում սա հնարավոր չի իրականացնել։ Քննության տեսանկյունից գլխավոր դատախազությունը վերջին 1 տարվա ընթացքում առանձին միավոր է ստեղծել հենց գլխավոր դատախազին առընթեր հատուկ հանձնարարություններով վարչությունում, որը զբաղվում է բացառապես կիբերհանցագործություններով եւ մեր մասնագիտացված դատախազները անընդհատ մասնակցում են բոլոր այդ թվում արտասահմանում կազմակերպվող, այդ թվում օնլայն կազմակերպվող սեմինարներին ու վեբինարներին, որպեսզի տեղյակ լինեն այդ թվում Darknet-ում կիրառվող գործիքների եւ դրանց քննության վերաբերյալ նշեմ, որ այս առումով վերջին տարիների եւ կարելի ասել վերջին ամիսների վիճակագրությունն է նույնիսկ փաստում, որ քննության որակը փոխվել է։ Այսքանը, եթե ձեզ կոնկրետ հաղորդման էջն է անհրաժեշտ, կարող եմ նշել, որտեղ կարող եք լրացուցիչ կարդալ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այդուհանդերձ այն դեպքում, երբ որ իրենց քաղաքացիները կորուստներ ունեն ֆինանսական իր այսպես կոչված թվային ագրագիտության պատճառով կամ ինչ-որ տվյալներ տալիս, բոլոր դեպքերում, եթե ունեք տեղեկատվություն կամ ինֆորմացիա ունեք այդ իմաստով, այդ քաղաքացիների կորուստները ինչ-որ ձևով վերականգնել հնարավոր է, ասենք փոխհատուցում, թե չկա այդպիսի բան, չի նախատեսվում։ Եթե ձեր նշած երկրորդ իրավիճակն է, երբ որ քաղաքացիներն են ճանաչվել տուժող ոչ թե բանկերը, ապա քրեական դատավարության օրենսգիրքը որպես տուժող ճանաչված ֆիզիկական անձի համար իհարկե փոխհատուցում նախատեսում է, բայց հանցանք կատարած անձի միջոցներից։ Եթե դուք նկատի ունեք փոխհատուցում ընդհանուր տրամաբանությամբ, որը կատարվում է ինչ-որ կառավարության որոշմամբ չէ, նմանատիպ իրավիճակ չունենք, որովհետև սա որոշակի խոցելի խումբ չի։ Մենք գործ ունենք խարդախությունների հետ, որոնք կատարվել են ուղղակի թվային տիրույթում, եւ այս դեպքում տուժող ճանաչված անձինք քննության արդյունքում, երբ որ մենք հանցանք կատարած անձանց հայտնաբերում ենք եւ իրենց դրամական միջոցների վրա արգելանք ենք դնում, այդ գումարները ուղղում ենք այս անձանց պատճառված վնասի վերականգնմանը։ Այդ գումարները